Բարև ձեզ, եթերում եմ MJ News-ի երեկոյան լուրերի թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինեն Կեպենյանս, այսօր մեր եթերում դիտեք։ Հանցագործները գողացել են 400 միլիարդ դոլար գործազրկության նպաստ։ Կալիֆորնիայում հետախուզվում են լուի վիտոնի կողոպտիչները։ Վաշինգթոնը ողջունում է 15 հայ ձերբակալվածների ազատ արձակումը։ Ադրբեջանում 20 տարով դատապարտել են լիբանանահայ տղամարդուն։ Սկանդալային ձայնագրություն Փաշինյանի կողմնակիցների մասնակցությամբ։ Ծեցկրտուք և հայհոյանք Փաշինյանի երթի ժամանակ։ Միացյալ Նահանգները պատրաստ է համագործակցել Ռուսաստանի հետ ռազմավարական կայունության Սիրիայի և Արկտիկայի հետ կապված թեմաների, ինչպես նաև մի շարք այլ ոլորտներում։ Անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալավենի խոսքով Վաշինգտոնի դիրքորոշումը Մոսկվայի հետ հարաբերություններում հիմնված է երկու հիմնարար տարրերի վրա։ Նախ և առաջ Միացյալ Նահանգները ուշադրություն են դարձնում ընդհանուր շահերի վրա, որտեղ կողմերը կարող են միասին աշխատել արդյունքների հասնելու համար, որոնք կծառայեն իշա Ամերիկային և ամերիկյան ժողովրդին։ Տեսնենք, թե ինչ կլինի։ Կա ռազմավարական կայունության հարցը, կա Սիրիան և մարդասիրական հասանելիության խնդիրը, հարցեր կան կապված Արկտիկայի հետ և այլ տեղեր, որտեղ մեծ ձեռնտու կլինի Ռուսաստանի հետ աշխատելու հիմք գտնել, ասել է Սալիվանը։ Բրիտանիայից Բրյուսել ինքնաթիռում կայացած չեպազրույցում, դրա սխագրությունը տարածել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Պաշտոնյան նաև հայտարարել է հարաբերությունների երկրորդ տարի մասին, որի գաղափարն այն է, որ Միացյալ Նահանգները պետք է հստակորեն հայտարարեն այն վնասակար գործողությունների մասին, որոնք մենք չենք հանդուրժելու և որոնց մենք հակազդելու ենք։ Ուզում եմ Եվրոպան իմանա, որ Միացյալ Նահանգները իր կողքին է, հայտարարել է նախագահ Ջո Բայդենը ժամանելով Բրյուսել, որտեղ այսօր մեկնարկում է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը, եւս մեկ անգամ ընդգծելով, որ իր վարչակազմը մտադիր է վերանայել Դոնալդ Թրամփի պասիվ վարկագիծը արտաքին քաղաքականության և դիվանագիտության ոլորտում։ Բայդենը նշել է, հյուսիսատլանտյան դաշինքի սրբազան պարտն է հավատարի մնալ հավաքական պաշտպանության 5-րդ հոդվածին։ Ես շարունակաբար հիշեցնում եմ ամերիկացիներին, երբ Ամերիկան առաջին անգամ հարձակման ենթարկվեց, ՆԱՏՕ-ն շտապեց օգնության, հարգելով այդ հոդվածը, և ես ուզում եմ, որ ողջ Եվրոպան իմանա Միացյալ Նահանգները իր կողքին է, հայտարարել է Սպիտակ տան ղեկավարը։ Ակնկալվում է, որ գագաթնաժողովի ընթացքում դաշինքի անդամ երկրները կքննարկեն, ինչպես են դուրս բերելու զորքը Աֆղանստանից, որքան գումար են տրամադրելու պաշտպանական ծախսերին և ինչպես են կառուցելու հետագա հարաբերությունները Չինաստանի և Ռուսաստանի հետ։ Սենատը հաստատել է Զահիդ Քուրեշի թեկնածությունը Նյու Ջերսի օկրուգային դատարանի դատավորի պաշտոնում, դրանով իսկ նա դարձել է առաջին ամերիկացի մահմեդական դաշնային դատավորը Ամերիկայի պատմության ընթացքում։ Քուրեշին երկուսակցական աջակցություն է ստացել 81-16 ձայներով, ներառյալ 32 հանրապետականներ։ Ապրիլին Բայդենը առաջադրել էր Քուրեշի թեկնածությունը դատավոր Փիթեր Շերիդենի փոխարեն։ Պակիստանցի ներգաղթյալների որդին ծնվել է Նյու Յորքում։ Քուրեշին Բայդենի առաջին դատական թեկնածուներից մեկն է։ 11 դատավորների ցուցակում, որոնք շարունակեն պատմություն կերտել, մտել են նաև դատավոր Ֆլորենս Փենը, որը ասիական ծագմամբ առաջին կինն է լինելու Կոլումբիայի օկրուգային դատարանում, և դատավոր Լիդիա Գրիգսպին, որը կդառնա Մերիլենդում որպես դատավոր ծառայող առաջին սևամորթ կինը։ Հանցագործները գողացել են 400 միլիարդ դոլար գործազրկության նպաստ։ Միացյալ Նահանգներում գործազրկության բոլոր նպաստների կեսը գողացվել է հանցագործների կողմից համավարակի ընթացքում, հաղորդում է ԱԿՅՈՍ-ը հղումանելով փորձագետներին։ Համավարակի ընթացքում գործազրկության ոլորտում խարդախությունների ծավալը հասել է 400 միլիարդ դոլարի որոշ գնահատականներով, և փողերի հիմնական մասը հավանաբար հայտնվել է օտար երկրյա հանցավոր սինդիկատների ձեռքում, ինչը դա վերածում է ոչ պարզապես գողության, այլ ազգային անվտանգության խնդրի։ Երբ բռնկվել է համավարակը, նահանգները պատրաստ չէին գործազրկության համար վճարների մասին պահանջների աննախադեպ Պալիքին։ Բոլորը գիտեին, որ հանցագործություններն անխուսափելի են, սակայն որոշել էին, որ խիստ կարիքավոր մարդկանց վճարելն ավելի կարևոր է, քան հայտադիմումների իսկության մանրակրկից ստուգումը։ Այդ իմի ծառայության գործադիր տնօրեն Բլայք Հոլը, որը փորձում է կանխարգելել խարդախությունների այդ տեսակը, հայտնել է, որ հնարավոր է գողացվել է գործազրկության նպաստների շուրջ 50%-ը։ Հանցագործները հաճախ տիրանում են անձնական տեղեկատվությանը և օգտագործում այն, որպեսզի ներկայանան որպես դիմումատուներ։ Մյուսները խաբեությամբ ստիպում են մարդկանց ինքնական փոխանցել
իրենց անձնական տվյալները։ Ցածր մակարդակի հանցագործներին տրամադրվում են դեբիտային քարտեր, նրանք կանխիկացնում են գումարները դեմ պայքարի համար, հայտնել է Սպիտակ տան տնտեսագետ Ջին Սփերլինգը։ Մեր նահանգը վաղը վերջակետ կդնի կորոնավիրուսի լոկդաունին եւ կբացի իր դռները, ձեռնարկությունները եւ դպրոցները։ Նահանգապետ Գևին Նյուսոմը ավելի վաղ հայտնել, թե նահանգը կբացվի արդեն հունիսի 15-ին։ Նշենք, որ նահանգային լոկդաունը հայտարարվել էր 2020 թվականի մարտին եւ լրջորեն վնասել նահանգի տնտեսությանը։ Դիմակները դեռ պարտադիր կլինեն հանրային տրանսպորտում, հիվանդանոցներում, խնամքի կենտրոններում, մանկապարտեզներում եւ բանտերում։ 10,000-ից ավելի միջոցառումներին մարտի կկարողանան դիմակներ չկրել միայն պատվաստման մասին փաստաթուղթ ներկայացնելու դեպքում։ Համավարակի ողջ ընթացքում նահանգում վարակվել է 3.8 միլիոն մարդ, մահացել 63,000-ը։ Սա առավելագույն ցուցանիշն է Ամերիկայի տարածքում։ Երկու տուն է վնասվել Սան Բերնարդինո ազգային արգելոցում շաբաթօրը բռնկված և Flats Fire անունը ստացած հրդեհի հետևանքով։ Հշեց ծառայությունը պարտադիր տարհանում է հայտարարել Pinion Crest-ում մասամբ փակել թիվ 74 նահանգային մայրուղին։ Մոտ 400 acre ոչնչացրած հրդեհը հաջողվել է տեղայնացնել 30%-ով։ Մի քանի 100 տարհանվածների համար հատուկ կացարան են ստեղծել դպրոցի տարածքում։ Կենդանիների համար ևս տարածք են առանձնացրել։ Հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցում են անտարային ծառայության և Riverside County-ի 400 հրշեջներ։ Առայժմ հայտնի է, որ թեթև վիրավորվել և բուժօգնություն է ստացել մի հրշեջ։ Հրդեհի առաջացման պատճառները հայտնի չեն, սակայն տապը և քամին նպաստում են կրակի տարածմանը։ Տեքսասը շարնակելու է սահմանային պատի կառուցումը։ Դիտենք Դավիթ Խոլազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Տեքսասի նահանգապետ Գրեգ Էբբոթը հայտարարել է Մեքսիկայի հետ սահմանային պատի շինարարությունը շարունակելու մասին։ Նահանգապետն այդ հայտարարությունն արել է Դել Ռիոյում կայացած անվտանգության գագաթնաժողովի ժամանակ։ Հաջորդ շաբաթ ես կհայտարարեմ սահմանային պատի շինարարության ծրագրերի մասին, ասել է Էբբոթը։ Նահանգապետը նաև հայտարարել է սահմանային անվտանգությունն ապահովելու այլ միջոցառումների մասին, ներառյալ ներքին և սահմանապահ անվտանգության հարցերով հատուկ խումբ ստեղծելու մասին։ Նաև նահանգը մտադիր է 1 միլիարդ դոլար հատկացնել, որը ծախսվելու է անվտանգության համար։ Թեև սահմանի անվտանգության ապահովումը դաշնային կառավարության պարտականությունն է, Տեքսասը ձեռքերը ծալած չի նստում։ Նահանգը աշխատում է ճգնաժամից տուժած համայնքների հետ, որ կանխի ապօրինի ներգաղթյալների մուտքը։ Մեր ջանքերը արդյունավետ կլինեն միայն մի դեպքում, եթե կարողանանք միասին աշխատել՝ սահմանային անվտանգությունն ապահովելու ուղղությամբ, ձերբակալելու հանցագործներին, պաշտպանելու հողագործներին, մեր համայնքները զերծ պահելու վտանգավոր թմրանյութերից և տեքսասցիներին փոխանցել իրենց պահանջված աջակցություն, որի իրավունքը նրանք ունեն, ասել է նահանգապետ Էբբոթը։ Ավելի վաղ փոխնախագահ Քեմելա Հերիսը դիվանագիտական այցելություն էր կատարել Կենտրոնական Ամերիկա, որտեղ ներգաղթյալներին հաղորդել էր չժամանել Ամերիկա, եթե դեմոկրատները հույսը դրել են օրենսդրությունը մեղմացնելու և ներգաղթյալների հոսքը թույլատրելու վրա և գործուն քայլեր են կատարում սահմանի անվտանգությունը պաշտպանելու համար, հանրապետական գործիչները ընդհակառակը գործուն միջոցներ են ձեռնարկում ապօրինի միգրացիայի խնդիրները լուծելու համար։ Կալիֆոռնիայում հետախուզվում են կողոպտիչները, որոնք օրը ցերեկով թալանել են Լուի Վիտոն բուտիկը։ Դիմակավորված 11 մարդ ներխուժել է խանութ, խլել 36 պայուսակ և փախուստի դիմել 5 մեքենաներով նախքան ոստիկանության ժամանակ։ Նորաձևության հարցում հասկացողները գողացել են ավելի քան 150 000 դոլար արժողությամբ պայուսակներ։ Ոստիկանության խոսքով վկաները նկարագրել են կասկածյալներին որպես սևամորթ տղամարդիկ և կանայք, հնարավոր է մինչև 20 տարեկան։ Իշխանություններն աշխատում են տարածաշրջանային գործընկերների հետ պարզելու համար, կարող են արդյոք կասկածյալները առնչություն ունենալ այդ շրջանում համանման այլ հանցագործություններին։ Պալո Ալտոյի ոստիկանությունն հայտնել է, որ նմանատիպ դեպք է տեղի ունեցել քաղաքում գտնվող Neiman Marcus խանութում անցած ամիս։ Առնվազն 10 կասկածյալից բաղկացած խումբը ներխուժել է խանութ և դուրս բերել 43 պայուսակ, ավելի քան 150 000 դոլար ընդհանուր արժեքով։
Ամերիկայում հաջորդ շաբաթվանից կսկսեն թույլատրվել սահմանափակումները, մասնավորապես այցելուներին թույլ կտան առանց դիմակի գտնվել Apple-ի խանութներում։ Ըստ աղբյուրների, պատվաստված այցելուներին թույլ կտան դիմակ չկրել։ Ընկերության աշխատակիցները պարտավոր չեն լինի հաճախորդից պատվաստման փաստ խնդրել։ Apple-ի խանութների աշխատակիցները նախկինի պես դիմակ կկրեն։ Սիրմարում այս գիշեր վթար է եղել Լոս Անջելեսի ոստիկանության ներկայացի փոխանցման մեքենան բախվել է էլեկտրական սյանը։ Դեպքը տեղի ունեցել գիշերը ժամը 4:55-ին Հերեքս Ավենյուի և Հաբարդ Սթրիթի խաչմերուկում։ Ըստ իրավապահների, մեկ մարդ մարմնական վնասվածքներ է ստացել։ Հայտնի չէ, թե որքան մարդ է եղել մեքենայում դեպքի պահին։ Վթարի հանգամանքները պարզելու համար քննություն է ընթանում։ Իրավապահները չեն նշում ալկոհոլը, թմրանյութերը, թե արագության գերազանցումն են եղել վթարի պատճառը։ Հրդե, Իլինոյում։ Իլինոյ նահանգի Ռակթն քաղաքում տարհանում է հայտարարվել քիմիական ձեռնարկությունում բռնկված խոշոր հրդեհի հետևանքով։ Ռակթն քաղաքի հրշեջ ծառայությունը հրահանգ է տվել անհապաղ տարհանման վերաբերյալ, ասվում է հաղորդագրության մեջ։ Տարհանումը վերաբերում է մեկ մղոն շառավղով բոլոր տների և ձեռնարկությունների համար։ Հրդեհը բռնկվելուց հետո տարածվել է պահեստային տարածքների վրա, իսկ բուն օջախը թանձր ծխով է պատված, և հրշեջները չեն կարողանում մոտենալ օջախներին և տեղում մարել հրդեհը։ Հրդեհը բռնկվել է Քեմփ Թուլ ընկերության տարածքում, Իլինոյ և Վիսկոնսին նահանգների սահմանամերձհատվածում։ Քեմփ Թուլ ընկերությունը քսուկային նյութեր է արտադրում, տուժածների մասին առայժմ տեղեկություններ չկան։ Հրդեհաշիջման աշխատանքները շարունակվում են մի քանի հարյուր փրկարարների, նաև հրշեջ ուղղաթիռի մասնակցությամբ։ Վթար Թեքսասում։ Թեքսաս նահանգում ավտոմրցարշավի մասնակցող մեքենան մեծ արագության տակ մխրճվել է ամբոխի մեջ։ Էլ Փասո քաունթի շերիֆը հայտնել է, որ մի քանի տասնյակ անձինք հոսպիտալացվել են, երեքը գտնվում են ծանր վիճակում։ Հաղորդվում է, որ մրցումներին մասնակցող մեքենաներից մեկն անհայտ պատճառներով դուրս է եկել մայրուղուց, ուղղվել հանդիսատեսի կողմն ու ևս երեք մեքենա վնասել։ Դեպքը գրանցվել է Ֆեյբենս բնակավայրում։ Նախնական տվյալներով մեքենաներից մեկն անհայտ պատճառներով դուրս է եկել ցեխային ուղու սահմաններից և հարվածել ցանկապատին։ Մյուս երեք մեքենաները նույնպես վնասվել են առաջին վթարի հետևանքով։ Թեև պաշտոնյաները վիրավորների հստակ թիվ չեն նշում, սակայն տեղական լրատվամիջոցները հայտել են 29 վիրավորների մասին։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովաստային ընդմիջումից հետո։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն ևս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Skin tags are embarrassing, uncomfortable, and pop up everywhere. Well, now you can put an end to those ugly skin tags and remove them at home with Pembana End Tag, the revolutionary skin tag remover. Simply brush it on and the skin tags fade away and fall off and stay off while the surrounding area stays nice and smooth. End Tag works for all skin types and is gentle enough for sensitive areas, including your face and neck. And Pembana End Tag is enriched with hemp seed oil for added moisture, plus all natural turmeric and aloe. So stop living with ugly, embarrassing skin tags. Get Hemvana Intag with over 50 applications for only $29.99. But when you order now, you can double the offer. Just pay a separate fee, and we'll give you a full money-back guarantee. This offer is not available on Amazon. Order now. Call 1-800-503-3226. That's 1-800-503-3226. Call or visit getantag.com. So call 1-800-503-3226 now.
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Վաշինգտոնը ողջունում է 15 հայ ձերբակալվածների ազատ արձակում, հայտարարել է Ամերիկայի պետքարտուղարը։ Էնթոնի Բլինքենը միաժամանակ հատուկ շնորհակալություն է հայտնել Վրաստանի կառավարությանը այս հարցի շուրջ կողմերի միջև երկխոսություն նախաձեռնելու հարցում ունեցած կենսական դերակատարության համար։ Պետքարտուղարությունը միաժամանակ ողջունել է Ադրբեջանին կարևոր տեղեկություններ փոխանցելու Հայաստանի որոշումը, պնդելով, թե այդ քայլը կնպաստի ականաձերծմանը եւ հնարավորություն կտա խուսափել նոր զոհերից։ Այդ օրինակ քայլերը տարածաշրջանի ժողովրդներին կմոտեցնեն խաղաղ ապագային, որին նրանք արժանի են, հայտարարել է պետքարտուղարը։ Բլինքենը նաեւ կոչ է արել վերադարձնել բոլոր ձերբակալվածներին, ընդգծելով, որ Վաշինգտոնը պատրաստ է աջակցել տարածաշրջանի երկրներին համագործակցությունը շարունակելու եւ չլուծված հարցերը կարգավորելու ջանքերում։ Մենք նաեւ հորդորում ենք Հայաստանին եւ Ադրբեջանին վերականգնել առարկայական բանակցությունները ԵՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո հակամարտության համապարփակ քաղաքական լուծումը գտնելու համար, ասել է Բլինքենը։ Ադրբեջանի իշխանությունները խախտելով միջազգային իրավունքի նորմերը 20 տարվա ազատազրկման են դատապարտել Շուշիի մերձակայքից երևարված Լիբանանահայ Վիգեն Էլչեկջանին։ Նրա դեմ ներկայացրել էին մի քանի մեղադրանքներ, մասնավորապես Էլչեկջանը մեղադրվել է աբեկչության, կազմակերպած հանցագործության մեջ մասնակցության, Ադրբեջանի պետական սահմանը ապօրինի հատելու մեջ։ Ըստ մեղադրականի, սփյուռքահայը պատերազմել է Ադրբեջանի դեմ դրամական վարձատրության դիմաց։ Հարազատները մինչդեռ հայտարարում են, որ Էլչեկջանը վաղուց էր Բեյրութից Արցախ տեղափոխվել մշտական բնակության։ Լիբանանահայը 5 տարի կանցկացնի բանտում, իսկ մնացած տարիները խստացված ռեժիմի ուղիղ հաստատությունում։ Վիգեն Էլչեկջանը, ինչպես նաև Լիբանանահայ Մարալ Նաջարյանը, երևարվել էին նոյեմբերի 9-ին Երակոմ համաձայնագրի կնքվելուց հետո։ Վիգեն Էլչեկջանը, որպես վարորդ Նաջարյանին տեղափոխում էր Բերձոր, այնտեղ իրերը վերցնելու։ 2021 թվականի մարտին Մարալ Նաջարյանն ազատ էր արձակվել եւ տեղափոխվել Լիբանան։ Արմավիրի նախկին քաղաքապետի Ռուբեն Խլղաթյանի եւ Ջանֆիրա Գյուղի բնակիչ ԳՓ-ին մեղադրանքի առաջադրվել 147 ընտրողի 9 միլիոն դրամ ընտրակաշարք տալու փորձի համար, հայտնում է հատուկ քնչական ծառայությունը։ Քննության տվյալներով Խլղաթյանը հունիսի 10-ին իր ավտոմեքենայով գնացել է Ջանֆիդա գյուղում գտնվող տուն, ընտրակաշարքի առարկա հանդիսացող 9 միլիոն դրամը նրան փոխանցելու եւ այդ գումարը նախապես կազմված ցուցակներին համապատասխան ընտրողներին հասցեական տալու համար։ Սակայն վերջիններս գումարի փոխանցման պահին բերման են ենթարկվել, իսկ ընտրակաշարքի առարկա գումարը հայտնաբերվել եւ վերցվել է դեպքի վայրի զննությամբ՝ Տամբակից։ Խլղաթյանին եւ նրա հանցակցին մեղադրանքի առաջադրվել ընտրողի կամքի ազատ իրականացմանը խոչընդոտելու փորձի համար։ Նույն օրը քննիչի կողմից նրանց նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են, նախաքննությունը շարունակվում է։ Փաշինյանը քարոզարշավ է անում մուրճը ձեռքին։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այսօր շարունակել է իր քարոզարշավը Արարատի մարզում։ Փոքր Վեդի համայնքում նա հայտարարել է, թե գտնվում է քրիստոնեական հավատքի էպիկենտրոնում, որտեղ գտնվում է խորվիրապը։ Խոսելով լուսավորչի եւ տրթար թագավորին խոզի կերպարից մարդու կերպարի վերադարձնելու մասին, Փաշինյանն ասել է. «Ես կարծում եմ, այդ պատմության մեջ շատ մեծ սիմվոլ կա, եւ մեր իշխանության ամենամեծ պրոբլեմներից մեկը խոզակերպ իշխանությունն է։ Խոզակերպ իշխանությունը ընդհանրապես ամենամեծ պրոբլեմն է մեր երկրի եւ մեր խնդիրն է եղել»։
Եվ 2018-ի հեղափոխությունը դրա համար է տեղի ունեցել, որ Հայաստանում խոզակերպ իշխանության էջը փակվի։ Ես պատահական չէի ասում, որ 2018-ին մեր հեղափոխությունը հենված էր հենց քրիստոնեական արժեքների վրա, և հենց այդ համեմատությամբ կարելի է տեսնել այդ արժեքը։ Խոսքը տեսքի մասին չէ, մի մարդ կարող է ավելի սիրունատես լինել, մյուսը կարող է ավելի ոչ այնքան լավ արտաքին ունենալ։ Խոսքը ներքին բովանդակության և ժողովրդի հետ հարաբերությունների մասին է։ Մենք Հայաստանում հաստատել ենք քրիստոնյա իշխանություն, որովհետև մեր իշխանությունը հենվել է բազմած ձայնի վրա, իսկ ձայն բազմած ձայն Աստծո, ասել է նա։ Արտաշատում էլ նա նշել է, թե քաղաքացիները հունիսի 20-ին հաստատելու են սեփական իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանն անդրադառնալով օրերը առաջ հայ ռազմագերիների վերադարձին Հայաստան նշեց, որ նրանցից մի քանիսը Արարատի մարզից են, կան ուժեր, որոնք ոչ միայն չեն ուրախացել, այլև տխրել են այդ կապակցությամբ, ու այս քանի օրն ինչ բամբասանք հասես տարածում են։ Վերջին ամենաթարմ բամբասանքն այն է, որ իբր մենք Ռուսաստանի մեր գործընկերներից թաքցրել ենք ականապատ դաշտերի քարտեզները։ Դա կատարյալ անհեթեթություն է։ Մինչ այս մենք ադրբեջանական կողմին ականապատ քարտեզներ փոխանցել ենք, դա արել ենք մեր ռուս գործընկերների միջոցով։ Ես ինքս էլ ասել եմ, որ Սերգեյ Լավրովի հետ ուղարկել ենք այդ քարտեզներից օրինակներ։ Անդրադառնալով ականապատ քարտեզների հարցի շահարկմանը, Նիկոլ Փաշինյանը նշեց, որ այնպես չէ, որ ունեցած բոլոր քարտեզները վերադարձրել են։ Տրվել է մի փոքր մասը գերիների վերադարձին ի պատասխան։ Իդեպ Փաշինյանը քարոզարշավն անում է մուրճը ձեռքին, որը 3 է նվեր ստացել։ Համացանցում տարածվել է տարածքային կառավարման և զարգացման նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Սուրեն Պապիկյանի և Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանի հեռախոսազրույցը։ Այդ զրույցում Դիանա Գասպարյանը դժգոհում է Նիկոլ Փաշինյանից, հայտարարելով, թե վերջինս հանուն պետության պետք է հեռանա։ Հանուն պետության ինքը պիտի գնա, թող թիմից ուրիշին ընտրեն, թող քեզ ընտրեն, իրան տարել է արդեն, իրա հոգեկանը չի դիմանում։ Ի պատասխան նրան Պապիկյանը հորդորում է պահպանել հանգստություն։ Պապիկյանը և Գասպարյանը չեն մեկնաբանում ձայնագրությունը, սակայն լրատվամիջոցները հայտնել են, թե զրույցը տեղի ունեցել հունիսի 7-ին։ Նշենք, որ նախընտրական քարոզարշավի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը հունիսի 7-ին այցելել էր Էջմիածին։ Հանրահավաքից հետո Փաշինյանը ոչ սթափ վիճակում զանգել է Դիանա Գասպարյանին, նրա հասցեին վերջին հայհոյանքները տվել, մեղադրելով 2 տարում իր ողջ ռեսուրսը մսխելու մեջ։ Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում այսօր հունիսի 14-ին վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողմից կազմակերպած քայլերթի ընթացքում միջադեպ է տեղի ունեցել։ Փաշինյանի համակիրների և Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական շտաբի աշխատակիցների միջև սկզբում հայհոյանք, այնուհետև ծեցկրտուք է տեղի ունեցել։ Միջադեպը հանդարտեցրել են ոստիկանության աշխատակիցները։ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը հայտարարել է, թե Ֆրանսիան ուզում է առաջ շարժվել Թուրքիայի հետ դեպի հարգալից և պարտավորեցնող հարաբերություններ։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից առաջ ես երկարատև առանձնազրույց ունեցա նախագահ Էրդողանի հետ հասնելու հստակ հարգալից և պարտավորեցնող հարաբերությունների, գրել է Մակրոնը Թվիտերի էջում։ Ելիսեյան պալատը իր հերթին հաղորդել է, որ երկու նախագահները քննարկել են ՆԱՏՕ-ի հանդեպ ստանձնած պարտավորությունները, իրավիճակը Սիրիայում և Լիբիայում։ Թեև հանդիպումից առաջ Մակրոնը ասել էր, թե նաև Ղարաբաղյան խնդրին է անդրադառնալու, սակայն այդ մասին պաշտոնական հաղորդագրություններում դեռ ոչինչ չի ասվում։ Սա Մակրոնի և Էրդողանի առաջին դեմ-առ-դեմ հանդիպումն էր ամիսներ շարունակված փոխադարձ մեղադրանքներից և քննադատություններից հետո։ Փարիզը Անկարային մեղադրում է Սիրիայում, Լիբիայում և Ղարաբաղում ապակառուցողական դիրքորոշում որդեգրելու ՆԱՏՕ-ի հանդեպ ստանձնած պարտավորությունները շրջանցելու մեջ։ Էրդողանը իր հերթին Մակրոնին քննադատում էր մահմեդականների հանդեպ անընդունելի վարկագծի համար։ Բրյուսելում հանդիպել են Էրդողանը և Բայդենը։ Բրյուսելում ընթացող ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի լիագումար նիստի ժամանակ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին իր բռունցքն է պարզել որպես ողջույն, սակայն դա արել է այնպիսի անկյանտակ, որ անակնկալի է բերել Թուրքիայի նախագահին և մի փոքր անհարմար պահ ստեղծել։ Բայդենը եղել է դիմակով, չնայած ամիսներ առաջ լիովին պատվաստվել է կորոնավիրուսի դեմ, մոտեցել է Էրդողանին, որը կանգնել է, և երկու ղեկավարները սկսել են զրուցել։ Ավելի ուշ Ամերիկայի և Թուրքիայի ղեկավարներն առանձին հանդիպում են ունեցել։ Ամերիկա-Թուրքիա
Ռուսաստան-Սիրիա հարաբերությունները վերջին տարիներին լարված են Սիրիայի եւ Լիբիայի շուրջ իրավիճակի պատճառով։ Բացի այդ, լարվածության առիթ է դարձել Թուրքիայի կողմից ռուսական զենիթահրթիռային համակարգի ձեռքբերումը։ Վերջին ամիսներին երկու երկրների միջև լարվածության առիթ է դարձել նաեւ ապրիլին Ամերիկայի նախագահի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից առաջ Էրդողանն ասել է, որ Բայդենի հետ կխոսի հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ, ինչը վշտացրել եւ վրդովեցրել է Թուրքիային։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ ամերիկյան առաջնորդ Ջո Բայդենի հետ հանդիպմանը չի քննարկել Օսմանյան Թուրքիայում հայոց ցեղասպանության ճանաչման հարցը։ Հարցին, թե արդյոք նրանց հանդիպմանը քննարկվել է նախագահ Բայդենի կողմից 1915 թվականի հայոց ցեղասպանության ճանաչումը, Էրդողանը բացասաբար է պատասխանել, փառք Աստծո, որ այն երբեք օրակարգում չի եղել, ժպտալով ասել Էրդողանը։ Բրյուսել մեկնելուց առաջ Էրդողանը հայտարարել էր, որ անհնար է չհիշատակել հայոց ցեղասպանությունը ճանաչելու Բայդենի որոշումը։ Մենք շատ վշտացած ենք դրանից։ Հնարավոր չէ, որ մենք այդ հարցը չբարձրացնենք հանդիպմանը, գիրակի օրն ասել էր Էրդողանը։ Tesla կորպորացիան կդարմասնի Bitcoin-ը վաճառքը, երբ այդ արժույթը էկոլոգիապես մաքուր դառնա։ Այս մասին Twitter-ում գրել է ընկերության ղեկավար Elon Musk-ը։ Նա նշել է, որ ապագայում Tesla-ն կթույլատրի Bitcoin-ով վաճառքը։ Դա տեղի կունենա այն ժամանակ, երբ կհաստատվի, որ դա էկոլոգիապես մաքուր արժույթ է, նշել է միլիարդատերը։ Գործարար Musk-ը նաև նշել է, որ Tesla-ն ավելի վաղ Bitcoin-ով վաճառել է իր բաժնամասերի 10%-ը։ Իսրայելում նոր կառավարություն է։ Նախորդին Իսրայելի նոր վարչապետ է դարձել Յամին ակուսակցության առաջնորդ Նաֆթալի Բենեթը։ Իսրայելի խորհրդարանը ձայների մեծամասնությամբ հաստատել է կառավարության նոր կազմը։ Կնեսեթը 3 հավանություն է տվել նոր կառավարությանը ձայների չնչին առավելությամբ՝ 60 կողմ 59 դեմ։ Ավելի ուշ 49-ամյա Բենեթը, ով առաջնորդում է ծայրահեղ ազգայնական Յամին ակուսակցությունը, ստանձնել է վարչապետի պաշտոնը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը շնորհավորել է Նաֆթալի Բենեթի պաշտոնամուտը, ընդգծելով, որ իր վարչակազմը հաստատակամ աշխատել նրա հետ եւ կշարունակի աջակցել Իսրայելի անվտանգությանը։ Իսրայելի վաղեմի հակառակորդ Իրանը իր հերթին հայտարարել է, թե չի ակնկալում, որ նոր վարչակազմը կփոխի Թել Ավիվի քաղաքականությունը արտաքին եւ անվտանգության ոլորտներում։ Այսպիսով, վերջին 12 տարիների ընթացքում առաջին անգամ Իսրայելի կառավարությունը չի ղեկավարի Բենյամին Նեթանյահուն։ Նշենք, որ սա հնարավոր դարձավ, որովհետեւ աչակողմյան Յամին ակուսակցության առաջնորդ Նաֆթալի Բեննետն ու կենտրոնական Յեշ Աթիդ ակուսակցության ղեկավար Յայիր Լապիդը կոալիցիոն կառավարություն ձևավորելու համաձայնության եկան։ Կոալիցիոն պայմանավորվածությունների համաձայն Բենեթը վարչապետի պաշտոնը կզբաղեցնի առաջիկա 2 տարիներին, այնուհետև այդ պաշտոնում նրան կփոխարինի Յեշ Աթիդ ակուսակցության առաջնորդ Յայիր Լապիդը։ Բենյամին Նեթանյահուն չկարողացավ կառավարություն ձևավորել մարտի 23-ին, վերջին 2 տարվա ընթացքում արդեն 4-րդ ընտրություններից հետո։ Նոր կառավարությունում նա կառաջնորդի աջ ընդդիմադիր Լիքուդ կուսակցությունը, որը դեռևս ամենաազդեցիկն է երկրում։ Նեթանյահուն հանդես է եկել նոր կառավարության դեմ, այն անվանելով խարդախության եւ կապիտուլյացիայի վտանգավոր դաշինք, եւ խոստացել շատ արագ տապալել այն։ Եթերում MJ News-ն էր, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։